Սիստեմ օֆ դաուն ռոք խմբի Wake Up The Souls ներկայան շրջագայությունը շարունակվում է։ Ապրիլի 13-ին քարյակը ելույթ է ունեցել Գերմանիայի Քյոլն քաղաքում։ Համերգի ժամանակ Սերժ Թանկյանը Թուրքիայի հերթական անգամ կոչ է արել ճանաչել հայոց ցեղասպանությունը։ Երեկ էլ ռոք խմբը համերգի է ունեցել Ֆրանսիայի Լիոն քաղաքում, որի ժամանակ խոսափողի հենակի վրա ամրացրել էին Հայաստանի դրոշը, վրան հայ հեղափոխական դաշնակցության զինանշանը։ Մինչ ապրիլի 23-ի հայաստանյան համերգը Սիստեմ օֆ դաունը կլինի նաև Քյոլն, Ամստերդամում և Մոսկվայում։